Ուկրաինան պետք է անհապաղ համաձայնի Ռուսաստանի նախագահի Թուրքիայում բանակցություններ անցկացնելու առաջարկին Truth Social-ում Թրամփի գրառումն է։ Զելենսկին էլի պատասխան ասել է. «Հինգշաբթի անձամբ Պուտինին կսպասի Ստամբուլում։ Մենք վաղվանից ակնկալում ենք հրադադար, ամբողջական եւ երկարատև, որը կապահովի դիվանագիտության համար անհրաժեշտ հիմքը։ Սպանությունները երկարաձգելու իմաստ չկա եւ ես Պուտինին կսպասեմ հինգշաբթի օրը Թուրքիայում անձամբ»։ Ուկրաինայի նախագահը հավելել է. «Պատրաստ է ցանկացած ձևաչափի»։ ԱՄՆ-ն եւ Չինաստանը համաձայնության են եկել փոխադարձաբար նվազեցնելու մաքսատուրքերը։ Հայտնում է Սպիտակ տունը։ Մամուլի հաղորդագրության մեջ ասվում է, որ ԱՄՆ-ի եւ Չինաստանի կառավարությունները, գիտակցելով երկկողմանի տնտեսական եւ առևտրային հարաբերությունների կարեւորությունը, որոշել են մայիսի 14-ից նվազեցնել մաքսատուրքերը։ ԱՄՆ ֆինանսների նախարարը հայտարարել է, որ երկրները կնվազեցնեն փոխադարձ մաքսատուրքերը 115%-ով։ ԱՄՆ-ն 145%-ից մինչեւ 30%, իսկ Չինաստանը 125-ից մինչեւ 10%։ Մայիսի 11-ին տեղի էր ունեցել Իրանի ու ԱՄՆ-ի անուղղակի բանակցությունների 4-րդ փուլը։ Հիմնական ուշադրությունը կենտրոնացած է եղել միջուկային խնդրի եւ Թեհրանի նկատմամբ պատժամիջոցների չեղարկման վրա։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին եւ ԱՄՆ հատուկ բանագնաց Սթիվեն Ուիթքոֆը բանակցությունների ընթացքում գլխավորել են պատվիրակությունները։ Անուղղակի բանակցությունների 4-րդ փուլը դժվար էր, բայց արդյունավետ կողմերի դիրքորոշումները պարզաբանելու համար։ Իրանի ԱԳՆ խոսնակն է ասել. «Արաղչին էլ հայտարարել, բանակցությունների այս փուլը ավելի լուրջ էր, քան նախորդները»։ Թուրքիայում ահաբեկչական կազմակերպություն ճանաչված Քուրդիստանի աշխատավորական կուսակցությունը հայտարարել է իր լուծարման մասին։